օգտին հարգելի հերոստադիտողներ 168-ը սկսում է աշխատանքը եթերում ռևիյուն է այսօր մեր ծաղավարում հյուրընկալել եմ խաղ տեխնոլոգ Կարեն Քոչարյանի շնորհակալ եմ պարոն Քոչարյան մեջ հավերն ընդունելու համար պարոն Քոչարյան եկեք հարցազրույցս սկսենք համավարակի դեմը պայքարի ուղությամբ կառավարության ձեռնարկած քայլերի վերլուծությամբ այսպես քողքից երբ նայում եք ինչ չիք տեսնում դրանք մշակված այսպես ըստ ռազմավարության գնացող քայլեր են թե մեզmost որոշումները ու քայլերը այսպես պահի ազդեցության տակ ըն ան այդպես էլի կատարենացվում։ Գիտեք, ինձ մոտ այնպես է də power-ը, որ արվում է իհարկե դա բացատրվում է, ինչպես եւ ամեն ինչ ունի այս իշխանության մոտ իր բացատրությունը, փորձում են, հա, արդարացնել եւ այլն եւ այլն, որ իհարկե այն ժամանակ չգիտեն, բայց ամբողջ աշխարհը չգիտի, ամբողջ աշխարհում այդպես է ասեմ, որ տղաներ եւ աղջիկներ ամբողջ աշխարհում այդպես չի հաստը մեր հարևան Վրաստանը որ տեղյակ չէին ամեն ինչ ճիշտ է արվել ոչ մի բանը ճիշտ չի արվել, բացի այն որ մտ պետք էր մցնել երևի թե կա, կարանտինը եւ արտակարգ իրավիճակը, բայց պահելային ոչ թե ինչպես եւ մնացած ամեն ինչ դանել դա ձևական parzapes հերոստացույցով ցույց տալու համար ըհը։ ըհը։ Մեծ մոտ այդպեսի տպավորություն։ Մեծ <լես> մոտ այդպես է արտակարգությունը։ Որը, <լես> ամեն ինչա, արտակարգություն չի, ամեն ինչը ճահի դրության տակ է, այս ճահին պետք է, ասենք, ծեփում ենք պատերին, փռում ենք ասֆալտին, べるենք մի երկու օքի, նկարենք ձևի համար, ցույց տանք, հետո մොරանանք։ Պեսանն ապավում ենք, հետո մොරանանք ինչ կլնի, հետո, չգիտեմ, ասենք, որ հետ ենք բերելու ամբողջ գումարները օր ասենք եվրոպացիներին ասենք դե 10 միլիոնի այդպես հավտանք այո միքանի հոգի դեկագերպանից հետո ոչ մի բան չանենք։ Պենց ամեն ինչը, ամեն ինչը։ Ահա, բացառությամբ մի քանի բանի, որը օբյեկտիվորեն լուծվել է, հարցումից առաջ ես ասում եմ օրինակ՝ ահիդ արդեն ունեցել եմ ասելու որ այո հա չկան այն լկտի олиգարխիկ իրենց ախրանայով, իրենց սափրագլուխներով էսկորտով չկա դա։ Ինչու՞ չկա, չկա ասում ենք։ Բայց դա շատ քիչ է այն ինչը որ ինչի համար եւ ինչ խոստումներով որ եկել էր այդ իշխանությունը։ Կոնկրետ համավարակի մասով եթե ամփոփենք, դժգոհ է քայլերից։ Ես էլ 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 այդպես բանալիցը ունենք։ Ես ովեն որ դժող լինեմ։ Այսինքն ես ինչե Նիկոլ Փաշինյանը սիրում է ժողովրդական խոսքեր ասել, ինքը տվյալ Պարագայում որպես անդիմադիր ասել, որ այս իշխանությունը գործում է աշմիսածքի գարուն կգա սկզբունքով։ Փաշենյան իշխանությունը այդպես է գործում։ Տեսեք, արտակարգ դրություներ հաստատված, հավակներ արկելափակված են, եւ նույն ժամանակ անհասկանալի է, հա, օրինակ ինչի կարելի է սուրճ խմել սրճարանում, բայց հավակներ չի կարելի անել։ Այնուամենայնիվ հավակներ չի կարելի անել, բայց դա չի խանգարում, որ կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիաներ անեն, եթե երկու օր առաջ ընդենք ռեստորանի աշխատակիցներն էին ռեստորանների բողոքի ակցիա անում։ Այսօր ազգային ժողովի դիմաց մի խումբ հավակված Մարտիգազարոտեի կոնվենցիայի դեմ է ին Այսինքն անընդհատ ակցիաներ ենք տեսնում անկա մարտակարգ դրության իրավիճակում հնարավոր է որ այս ամենը իշխանության վերահսկողությունից այլևս դուրս է եկել։ Տեսեք, իշխանության վերահսկողությունից դուրս եկել շատ վաղուց։ Միինչև կորոնավիրուսը, պարոն Քոչեագյան։ Չէ, կորոնավիրուսը, կորոնավիրուսը, միինչև կորոնավիրուսը ինչ որ ցիլեր կային, բայց այս այս աշխանի չէ, կորոնավիրուսը բնականաբար արագացրեց այդ process-ը։ Խնդիրը գիտեք ինչումն է, որ ո այս իրավիճակում երբ ես չեմ ասում որ Նիկոլ Փաշինյանը չունի վարկանիշ դեռ ունի դեռ բավականին լիքի դեր ունի դեր ինչի ծապահարում են 70% առոստը դեր է դա 70% վարկությունի արդեն հատկապես բայց միևնույնը դեռ բարձր է եւ հենց դրա դրա վրայա հա հույսը բայց այդ բարձր վարկանիշը շատ արագ ավարտվում է այն պահին երբ վարկանիշ ապահովող անզինք սոված են մնում։ ըհը եւ մենք հենց այս վերջերս տեսանք մի տեսարան, որ Նիկոլ Փաշնյանի ամենա մոլի կողմնակիցներից մեկը մի կին, հա, որը հետո իհարկե նա ասեց, չէ, ես ուրիշ բան եյի ասում, բայց հաստ մնում է, փաստ որ չգիտե հղապողության ջատագով եսել եմ ելել։ Երբ ես ի խոսում եմ, որ ես ասում եմ, որ հեղափոխությունը դա վատ է, շատ լավ է, որտեւ այն կեղտը, որ կար՝ թիմակրվել, այսպես դա այնպես։ Հենց կա՞քրոս է իշխանություն ինձ համար։ Ամենա ձերբերումը։ Բան, հա, ձերբերումը, հենց այդ հեղափոխությունն է բերում, հեղ ը, ե, կամ իշխանավը, ինչպես ուզում եք ասեք, ինձ համար միևնույնն է։ Ի ամոց ընդինանում է, որ այդ օրերից հետո փոխանակ գնալ արդեն աշխատանք համակարգային մակրելու այն ամենը, ինչի դեմ։ Ահա, զայնային բարձացրել այդքան հասարակության այդ ստվար զանգված այդտուն նաև հենց իրենք լիդերները հեղափոխության իրենք կարծեք թե մොරացան, արդեն իրենք կոմֆորտի zóna-յում են գտնվում, ծ պահանջ ապրում են, եւ մොරացան։ Ինչպես եւ շատ դեպքերում դա լինում է, մենք այնպես չի որ սա առաջի դեպքն է կամ մենք հատուկ ենք, դա բոլոր ժամանակների հեղափոխությունների բոլոր ազգերի մոտ բոլոր առանելում այդպես է արհ հասարակ մեզ մոտ հեղափոխությունը այսպես ասենք Փաշինյանը պերմանենտ հեղափոխական է թե մի անգամ արեց վերջ ըստ իր լոզունգների ինքը պերմանենտ հեղափոխական է որը անգամ լոզունգների մակարդակով շատ վատ է որովհետեւ պերմանենտ հեղափոխությունը ոչ մի լավ բանի չբերու ըստ դե ֆակտո sense ասենք հա ինչ է կատարվում Անձամ ինքը ես չեմ տեսնում որ պերմանենտ հեղափոխական է հասածիք որ վարկանիշը բարձր է Փաշինյանի վարկանիշը կոկնի այսպես իրավիճակը վերահսկողության տակ բայց որովհետև մի տեսակ ամեն ինչ դեր կենտրոնացված է նրա ունձի շուրջ օրինակ տեսեք քաղաքացիների դիմակով չեն շրջում խնդիր կա խնդրեմ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղի դեթերմա առողջապահական համակարգում խնդիր կա Փաշինյանը ուղի դեթերմա վեյթինգ անցումային արդարադատություն չեն նացկացնում ինքը ուղի դեթերմա այս ամենի պատասխանատվությունը միայն այդպես իր վրա չի վերցնում Մմ։ <N> Գիտեք, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ինքը անընդհատ չի ուզում վերցնել այդ պատասխանատվությունը, <N> հա, այդ իսկ պատճառով ամեն ինչում մեղավոր է հասարակությունը, որ չչելսեցին, հա, դիմակ չկրեցին, <N> <N> թեև իրենք ասում էին, որ առողջ մարտիկ պետք չի, որ դիմակ կրեն, ոնց որ եւ ասում էին, որ վտանգավոր չի, կամ չգիտեմ, եւ այլ հայտնի եւ տարբեր ֆրազաներ հետո ասում են, որ պետք է, հետո ասում են, բացատրում են, որ այո, մենք չգիտենք, սա ինչ վիրուս է, դրա համար էինք այդպես ասում, բայց հիմա այսպես է պետք անել, թեև տեսնում ենք 3 Արցախում, 3 առավոտ, այ օրինակ ցուցադրականի ամենացայտուն օրինակը շատ <th> քառավարության նիստում ասվում է, որ մեզ Նույն օրը երեկոյան Արցախում, հա? Ինչպես բանվիճակը, ի՞նչ դիմա։ Ի՞նչ։ Բանքոչարյան դրանի պատասխան։ Ի՞նչ սոցիալական ռեժիմ։ Ալեն Սիմոնյանն այսօր ուղիղ եթերով ասաց, որ պատճառնային է, որ Հայաստանում գործում է այլ իրավական ռեժիմ, այնտեղ այլ իրավական ռեժիմ, Հայաստանի պարետի եւ Արցախի պարետի որոշումների մեջ կա տարբերություն։ Ինչի՞ կորոնավիրուսը այլ է, վիրուսը այլ է, լինում։ Իրենք արա այդ մեկնաբանությունը համենայն դեպս այդպես է։ Ես հարց եմ, ես էլ հարց եմ տալիս։ Վիրուսը այ ուրիշը, այստեղ կորոնավիրուսը այնտեղ չէ գեմ թագավարակ, հա, հա։ Այդ է երևի տարբերությունը, այստեղ կորոնավիրուսը այնտեղ թագավարակ, կամ ընդ թագավարակ, այստեղ թագավարակ է այնտեղ կորոնավիրուսը։ Պապ քոչենյան, այ իշխանությունների անընդհատ մի բան ասել։ Շատ ներողություն, բայց ես Ալեն Սիվոնյանին, որին շատ լավ եմ ճանաչում եւ շատ լավ մենք մտերիմներ ենք։ Փորձում եմ ասել, որ կորոնավիրուսը, ասեմ Նիկոլ Փաշինյանի մանով հասկանալի լինի բոլորին, հա, բառապաշարով, թքած ունի իրավական ռեժիմի վրա։ Ըհը։ Տեսեք, դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ ասում են մի բան անում են մեկ այլ բան <th>որինակ վերեցիք։ Արդյոք այն հիաստափացների շարքը հիշում եք Նիկոլ Փաշինյանն այսպես երբ հրափարակեց, այդ հիաստափությունները այս մի բան ասելու եւ մեկ այլ բան անելու հետեւան կչեն։ Իհարկե դրա հետեւան չէլ էն նայ այդ տվում թե ավելի շատ հենց դրա հետ է բանկեն հենց դրա հետ է բանկեն իհարկե ը տեսեք միևնույն ժամանակ կուզեմ նախարարին առողջապահության անդրադառնանք կարելի է ես չառաջադառնամ ինչու որովհետեւ մեր առողջապահության գլխավոր պատասխանատուն է խոսում ենք կորոնավիրուսից ինչու չանդրադառնանք նախարարին ես ցարանում եմ որ նախարար Թորոսյանը ամենավնասատու մարտն է եղել եւ Պաշտունյան Նիկոլ Փաշինյանի կառավարությունում եւ շուտագույնս պետք է պահանջել նրա հրաժարականը Ինչքան араք, ënքան լավ։ Թե հայ ժողովրդի թե անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Ինչու 222 հաստատված վարակի դեպք ունենք 4 ماہ առհասարակ վարակագիրների թվի աջի գլխավոր պատասխանատուն Արսեն Թորոսյանն է։ Ամեն ինչի գլխավոր պատասխանատուն Արսեն Թորոսյանն է։ Նիկոլ Փաշինյանիս Անիկոլ <N> Փաշինյանը մասնագետ չէ։ Դեև ես խոսած եմ շատ բժիշկների հետ, իդեպ եթե դուք հիմա շփվեք բժշկական, հա, հասարակության հետ, բոլորը միաբերան գրե, թե բացի այն մարդկանցից, որոնք իրամտեր իմներն են, բոլորը ասում են, որ նա ոչ մի օր բժիշկ չի աշխատի, այսինքն նա բժիշկ չէ։ Այո, կլինիցիս չի։ Այո, կլինիցիս չի։ Ինքը չի հասկանում ոչ մի բամ բժշկությունից, որ ինքը ամեն ինչ սխալ է անում, որ բժիշկները շատ դեպքերում, հա ոչ մեկ չի ասում։ Հիմա ին տեսեք, ես ինքս էլ ասել եմ բլեֆ է, 100 անգամ նշել եմ, վիրուսը բլեֆ չի, բլեֆ այն ինֆոթերորն է, որը տարբեր տեղերում այդ թվում նաև, հա, Միացյալ Նահանգներում նման երկրում օրինակ, հա, առողջապահության հանգների նախագահը ասում է որ առողջապահության համաշխարային կազմակերպությունը դա կոռուպցիա է եւ Եվ դա տարածված և, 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 եւ դա տարածված ֆինանսավորումը հիմա արդեն առողջապահության համաշխարային ասամբլեան նշանակեց 3-ը քարտացել ինչու քննություն որըսի հասկանան ընդհանրապես ինչ է արել կորոնավիրուսի այս ահա համաճարակի ընդհացքում աշխարի մակարդակով այդ կազմակերպությունը այո ԱՀԿ որի ինձ ո՞ւմ է որ Արսեն Թորոսյանը ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացի է այլ ԱՀԿ-ի քաղաքացի է իրեն ավելի շատ հետաքրկում են ԱՀԿ-ի շահերը քան Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Ապան քո չեն երբ դուք այսպես եք ասում Արսեն Թորոսյանը առաջին անգամ չէ որ հայտնվում է սկանդալային պատմությունների մեջ երբ նրա շուրջ այսպես օղակը սեղմվում է մամուլում հրապարակումներ շատանում են Նիկոլ Փաշինյանը մշտապես հանդես է եկել նրա աջակցությամբ մշտապես Թող հանդես գա Թող հանդես գա Մեղքը իր վիզը Պատասխանատուն Թորոսյանն է եւ պետք է հեռանա Այո Իշխան Քանդ որ ինձ ասում են դու քներին երկուսում չէ՞ բերեք ես ասել եմ արդեն Նարեկ Զեինալյանին նշանակեք։ Իսկ գիտեմ, ում ուզում եք նշանակել։ Օր משտապես ունի հակամարտություն Արшен Թորոսյանի։ Որտիսի հանկարծ չմտածեն ոչ մի ոչ ոք, որ ես դեմ եմ, հա, կամ ես կողմ եմ, որ ուզում եմ անպայման ինչ որ հներից մարդ գա ամենևին։ Կան այս իշխանության մեջ էլ կան տարբեր մասնակիցներ այդ թվում բժշկական ոլորտի։ Մասնագետները շատ են մասնագետները իրենց այսպիսի տեսակետները հակաճգնամի ժողովային ծրագրերը մշտապես ուղարկում են կառավարություն, դրանքի արձագանքում ոչ մի նախարար, այլ կառավարության ղեկավարը պարոն Թորոսյան։ Եվ մասնագետները շատ են դժգոհ, որ ինքնparzapes չեն լսում դառնալով հացի տեսարաններ ապահովելուն նշեցիք, որ հացի տեսարանների եւ հացի խնդիր ունի իշխանությունը, արդյոք հացի խնդիրը լուծելու համար իշխանությունը արտակարգ դրութի պայմաններում գնաց ապոլինի գույքի ծրագրազմի նօրենքի ընդունման։ Տեսեք, ապոլինի գույքի օրենքի ընդունումը ինչ դա վաղուց էր, ոչ թե կորոնավիրուսներ, բայց հիմա այս իշխանության համար դա ավելի ակտուալ է այն առումով, որ բնականը ինքը փորձելու է, չկա քերժ գումար չկա, գումար պետք է փորցի, հաստցնի, հա, ժողովրդին։ Այն պայմաններում, երբ տտտեսությունը փաստացի կանգնած է։ Ճիշտ է, հիմա փորձեցի։ Զամանակապակումները բացել, բանանել, բայց երեք նույն Նիկոլ Փաշինյանը, ասում ումենք փող ունենք օրինակ հա շինարարություն, բայց ճանապարհաշինարարություն եւ այլն եւ այլն մենք չենք ծախսում, որովհետեւ չենք գտնում այն կազմակերպությունը, որը կարող է այդ աշխատանքները անել։ Ես կարող եմ այս իշխանությանը հուշել ինչու են գտնում։ Ոչ թե չեն գտնում, այլ արդեն ոչ մի կազմակերպություն քիուս ո՞ն գործ ունենա այս իշխանության հետ։ Ինչու՞։ Որովհետեւ այս իշխանությունը գիտեն, որ Լ, գալու են, հետո ասեն, օրինակ, ոնց որ անցյալ տարի հեղավ ճանապարհին հարարության դեպքում, որ ես չեմ ասում, չստուգեմ կամ թողեմ, mm -hmm. որ ված լինի։ Ահա, բայց ամեն ինչը ճապ ունի, հա՞։ Երբ դու այդ մարդկանց դու ես դառնում պարտներ, այս իշխանությունը, ես, բան, դի դառնում բիզնեսմենների պարտներ։ Ինքը դառնում է Ա, ստուգիչ վերստուգիչ եւ այլ կազմակերպություն բիզնեսի համար։ mm -hmm. Բիզնեսը մեկ արեծ երկու արեծ չի անելու։ Ինչի ինչ, ինչ ինչի ականատեսն ենք մենք հիմա։ Ինքը չի գնալու աշխատելու այս իշխանությանը։ Ինքը խնդրեմ Այս իշխանությունը, այդ որ ասում եք ստուգիչ վեր ստուգիչ, դա պայմանավորում է հետևյալով՝ նախկինում արվել են անորակ, թալանվել են գում, գումարներ, արվել են ադկատներով, հիմա ինքը ստիպված է ստուգել, որովհետև արատավոր բարքերը հիմա տեղ չունեն։ Ես չեմ ասում, չեն արել նախկինում, իհարկե արվել են։ Դրա համար էլ այդքան մարդ դուրս եկավ փողոց։ Բայց ամեն ինչը չափ ունի։ Ինչ կարելի հիվանդագին ամեն ինչա ընդունել։ Ինչ կարելի բոլորին կասկածել։ Ինչ կարելի Եթե նախկինում ինչ-որ բաներ արվելա, չի նշանակում որ 3 միլիոն մարդ, որի 2.5 միլիոնը 18 թվականի ապրիլին փողոցներում էր բոլորը գաշառակեր են, չգիտեմ, արթալանջի են, ապկա լափամանից են ոքտես չի լինում։ Իրենք հիմա, բացի իրենց քայլածներից, համարում են որ մնացածը բոլորը կասկածելի է։ Եթե Նիկոլ Պոշնյանին ինքը ասած չի, ասում է այն փողոցում կանոնացները հարաբերակում կանոնացները մտածում են, որ եթե ես լինեմ վարչապետ, ապա դες չենք մտածում, որ դες մտածեինք, որ կոնկրետ ես, հա, երբևիցե կգնայի պետական աշխատանքի, չեմ գնացե երբևիցե ես պետական գործի։ Ու դες ինքննման հազարավոր 100 հազարավոր, եթե ոչ միլիոնից ավել մարդ, որտեղ պետական ապարատում աշխատեն, ընդհանրին 300-ից 400 հազար մարդ։ Մնացած 2.5 միլիոնը երբեք պետական բանում չեն աշխատում։ Պարոն Քոչարյան, անընդհատ սխալները, այսպես ուրիշների վրա բարթելը անընդհատ մեгаվորներ քնտրելը դավաճաններ քնտրելը սա ինչի հետևանք է անընդհատ կասկածելը հիմա օրինակ շատ է խոսում այն մասին որ Իմքայլի խմբակցությունը ճակեր է տալիս այնտեղից падգամավորներ են փորձում դուրս գալ հիմաինչ եթե նույն Իմքայլի խմբակցության падգամավորներից որոշներ ուղակի որոշեն այլևս դադարեցնում են համագործակցություն այդ դաշինքի հետ Փաշինյանը նրանց էլ է դավաճան համարում անպայման մի վարկյան կըն կասկածում մի վարկյան Ես սպասելու եմ ئەم պահին, երբ որ դավաճանների քանակը ավելի շատ լինի, քան ոչ դավաճանների իրա շրջապատում։ Այդ պահտ այդ հարցը կտամ։ Երբ է դա ժամկետներ նախատեսում եք նախանշում։ Չէ, ես ժամկետ չեմ կարող ասել, բայց դա ինքը նախանշեց, որ ասաց նախaverchii life-ում, երբ ասաց մենակ եմ մնամ, ես մենակ խաղացող եմ եղել։ Չէ։ Այո։ Միայնակ եմ եղել։ Միայնակ այսինքն ինքը ընթադրում է որ ինքը կար아 մնա միայնակ, ինչեւ վերջ գնա միայնակ։ Եվ օրինակ չի բացառվում որ ազգային ավտոնկցիոն ծառայությանը հрья հագի սատանաներ փնտրել նույն իմ քայլում։ Դա ես եմ գրել։ Facebook-ում ես գրեցի որ այո, երբ ո եղավ այդ հրաապարակում ես ասի շատ շուտով շնորհակալություն զարգանան անվտանգության ծառայությունը հրանք կստանաս ատանալեր փտրել Միքայելի Ներսո։ Վարչապետի վերջին լայվին անդրադարձեք ինչով է պայմանավորում այդ նյարդային ուղիղ եթերը, այդ ձևակերպումները։ Միքայել Մինասյանի տեսանյութերն էին պատճառը թե այլ բան։ Գիտեք ամեն ինչը, այ այն ինչի մասին մենք արդեն խոսացինք, որ իրավիճակը դուրս է։ Դուրս է եկել վերահսկողությունից։ Այս դեպքում արդա հերցարգացումներ։ Ակն կալում եք թե։ Չեմ <coughs> ծածարում։ Ես չեմ կնդում, բայց չեմ ծածարում, սա քաղաքականություն է։ Հա, ես և, <coughs> և, երբ ապրիլի 1-ը <coughs> թե 2-ը դեռ նոր էր սկսել քայլել Նիկոլ Փաշինյանը եւ ինձ հարցրեցին, ինչ եք կարծում, ինչի կհասնի։ կա Հա, <coughs> ես հայ, հայտնի ֆրազա ա ելել առաջին AM-ի եթերում եւ կադերտա կարող եք փնտրել գտնել։ Ես ասի ես չեմ հավատում, որ ինչ որ բանկը լինի, նոր չեմ մի քիչ ուշ ուզիթ։ Հա, սա քաղաքականություն է, ոչինչ բացառել չի կարեն։ Այդ դեպքում հարցը է, հենց դամ իշխանության ռեկավար իր վարկանիշի շնորհի որքան կկարողանա ձգել այս ամենը։ Գիտեք, դա էլ հնարավոր չի։ Կարողանա թե ոչ կան։ Դա էլ հնարավոր չի, որովհետև այն ռեսուրսը վարկանիշային, որ Նիկոլ Փաշինյանն ուներ, չեմ ասում եմ մայիսի 1-ին, դեռ դեկտեմբերի 9-ին, հա հաշինքը 18 թվականի ազգային ժողովի ընտրությունների օրը ես երբեք իմ մտքով չեր անցնի որ ընդհանրೇನೆ երկտա 1.5 տարում որտեղ դեկտեմբերի 9-ից 1.5 տարի է անցել 1.5 տարում այս իրավիճակը կլինի է, Պարունկոճարյանը 1.5 տարի է եւ ավել մեն է մասին, և մենք անընդհատ լսում ենք талаնչիների մասին, բայց մենք չենք Երկու տարի է լսում։ Այո, մենք ճուն ենք դատարանի օրինական ուժի մեջ մտ... մտած վճիռ նախկին բազմաթիվ պաշտոնյաներ ունենք, որոնք դրսում են, այսպես միչեւ երբ ենք շարունակելու լսել միայն խոսքերը եւ արձյունք դատական ակտի տեսքով չտեսնել, որը բիսի համոզվենք հիմա այդ մարթը талаնչի էր թե ոչ։ Գործել եք այդ հարցը Տարնիկոռ Փաշինյանը։ Ես անձամբ չեմ տվել, բայց եթե լրագրողները այդ հարցը տալիս են, ասում են, որ դատական համակարգում քննություն ենք, հիմա էլ պետք է սпасենք ճամանաձրական բարեփոխումների, որ դատական համակարգում փոփոխություններ անենք, որ կարողանանք այս ամենն ինչը ապահովել։ Դիտեք, մենք եթե 30 տարի սпасել ենք, որ պիսի ունենանք նորմալ պետություն, նորմալ հասարակություն, նորմալ դատական համակարգ, նորմալ գործադիր իշխանություն, նորմալ օրենսդիր իշխանություն։ Ես կարծում եմ 3 տարի էլ կսпасենք։ Ես կոնկրետ չեմ չափապում ոչ միտք։ Եվ համանահդրական դատարանի այսպես թեման է վերջին շրջանում շատ ակտուալ դարձել արտակարգ դրության պայմաններում հանրակվեջ չեն անի երեք իմքայլ խմբակցության падգամավոր Ռուբեն Ռուբինյանն ասել էր որ մտածում են որոշ դատավորների որոնք 12 տարի եւ ավել դատավոր են նրանց པարզապես այսպես հերացնելու հարցը ազգային ժողովով լուծելու խնդիրը ինչու այնուամենայնիվ այն իշխանությունը չի հրաժարվում համանահդրական դատարանի հարցը լուծելու իր շատ կպչուն մդքից ոչ սոցիալ տնտեսական ցաներ վիճակը ոչ կորոնավիրուսը ոչ մի բանը նրան հետ չպայծ այդ մդքից ինչ կարող ասել ի՞նչ կարող ասել հո սա այ այ տարբեր հատ ինչ որ սցենարներ կա բայց հիմա ես չեմ ուզում դրա մասին խոսալ որովհետեւ իրոք չգիտեմ ես ընդամենը մտավարժանքներ կարող ենք անել շատ տարբեր բայց Ինչու համոզ չեմ կարող ասել։ Եվ իշխանապողությունը եւ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից դուրս դնել հնարավոր է հենց ներսից կատարվի։ Իհարկե հնարավոր է։ Իր թիմին ներսից։ Իհարկե հնարավոր է, է։ Ես նույնիսկ ասում եմ, որ քաղաքականությունը ամեն ինչ հնարավոր է։ Ի ստարտ արտախորթնական ուժեր, որոնք կարող են կոնսոլիդացվել, համախմբվել, տեսնում եք դաշտում այդպիսի ուժեր։ Դա էլ չեմ ծածարում, իհարկե այսօր նման ուժեր Այդ արտախորթարնական ուժերից ավելի շատ նոր ուժեր ինեմ ես հակված հավատալ, որովհետեւ այնու ամենայնիվ դեր քիչ ժամանակ է անցել, որտիսի նախքին քաղաքական լուրջ դերակատարները այսօր կարողանան այսօր կամ մոտակա 1 տարում, 2 տարում կարողանան լուրջ էլեկտորալ դերակատարություն ունենալ այլ ռեսուրսներ ունեն իհարկե եւ օգտագործեն այդ ռեսուրսները անպայման բայց էլեկտորալ ռեսուրս ոչ ՀԿ-ն, ոչ օիդան, ով ինչ եմ ասում մնացածները, նույնը երևի թե միայն ԲՀԿ-ն ունի պահելի էլեկտորալ ռեսուրսը իսկ հիմա ես կարծում եմ ավելի շատացրել է 18 տվյալում։ Իսկ լուսավոր Հայաստանը այդ դեպքում դա լուսավոր հայաստանն է ես հիմա բկն ու լուսավոր հայաստանն ես չեմ համարում այդքան հին որովհետեւ լուսավոր հայաստանն ինքը կպի հետ ծեղծ այն նույն տարիներին ծեղծված է հետո ելքով իրան հետ են եղել հա լուսավոր հայաստանն էլ ինչ որ մի բանով կուննա Երևի թե ես չունեմ իբրապես ես չեմ ցինում խոսել մի բանից որի փաստերը իմ ձեռքի տակ չկա <imitation> ես չունեմ սոցիալական հարցումներ։ Կարծում եմ, լուսավոր հաստամնեն ինչ որ ունի դերակատարություն, ասել որ այն ինչ որ բնդում է Էդմոն Մարուկյանը, մարուկ որ հաջորդ իշխանություն ու ընդհանրեն ասում եմ տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, բայց ես չեմ հավատում, որ իրենք դերակատարում կունենան ինչ որ։ Ահա, եւ վերջում դուք իշխանությունը իր PR-ի հետ ինչպես վարվեց, եթե այսպես ամփոփենք, հա, այս երկու ታሪքերի ընթացքում էդ դարիդ ունեցել եմ ասելու ուրեմն ինձ մոտ այնստո պատվությունը էր որ մարտի 31-ից ոչ էլ մայիսի 8-ը 18 թվականը այն խումբը որը թելադրում էր այն ժամանակվան դիմումցան որտեղ այն ժամանակ դեռ դիմումցում էր այդ հատվածը Նիկոլ Փաշնյանի գլխավորությամբ եւ այլ հատվածների որոնք հետո դարան իշխանության փայատեր ը ողջ գործողությունների PR-ը եւ տեխնոլոգիաները կատարում էր մի խումբ, որը մայիսի 8-ից հետո հերացավ, որը որտեվ մայիս այն ինչ արվել է ոչ թե մայիսի 8-ը, այն գրագետ քայլերը, բոլոր բացառապես բոլոր քայլերը գրագետ են արվել, հա, սկսած նրանից, որ դուրս գալ ստանդարտ ազատության հրաապարակից գնալ ֆրանսիայի հետո ընդերից սարկել ցանցային հետո չգիտեմ սիգնալներ տալ, խփել բաներին, հա, կաստրուկաներին, որ այն ինչ ուզում եք, որը ուզում եք քայլել անցումներով։ Մշակված ճիշտ ռազմավարություններ դա։ Այդ էլ ամեն ինչը անողները մայիսի 8-ից հետո իմ մոտ նստա բաժությունը որ բան են եղել։ Այլ մոլորակային են եղել, եկել են ասել են հետո լքել են այս իշխանություններին, որովհետև դրանից հետո ի՞նչ քայլ արել, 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 արել արումով, է իշխանությունը, արել է ի վնաս իրը։ Պիառ արarumով։ Այսինքն գնացել է, ասենք, սխալը սխալի հետ է við սխալը մինչ այսօր։ Հմմ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսի տողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում եի Կարեն Քոչարյանի հետ ցտեսություն։